Ոչ պետական բուհեր ավարտած շրջանավարտները հայտնվել են աշխատանքը կորցնելու վտանգի առաջ։ Պատճառն այն է, որ այդ բուհերը ընդհուպ մինչև 2004 թվականը հիմնականում գործել են առանց պետական նմուշի դիպլոմ տալու իրավունքի, ուստի շրջանավարտներն էլ մինչ օրս չունեն պետական լիցենզավորված դիպլոմներ։ Մասնագետները, որոնք տարիների փորձառություն եւ անցած ճանապարհ ունեն, ստիպված են կրկին ընդունվել բուհեր 4-ից 6 տարի սովորել ու միայն այդ ժամանակ իրավունք ստանալ աշխատել իրենց մասնագիտությամբ։ Հակառակ դեպքում սեպտեմբեր ամսվանից կհեռ ծվեն աշխատանքից։ Քաղաքացիները, ովքեր որ իբրև թե նորից գնան եւ դիմեն որևէ բուհ սովորեն, արդեն 40-ից բարձր տարիքի մարդիկ են։ Այդ մարդիկ 5 տարի նորից սովորելով զուգահեռ չեն կարող աշխատել, որտեղ կրթությունն է, ինչքան էլ որ հերրակա լինի, նրանք ուսանողի կարգավիճակում են եւ ուսանողի կարգավիճակում պետական որևէ համակարգում հաստատ աշխատանք չեն կարող գտնել։ Պարզվում է, պետությունը մեկ անգամ արդեն այդ բուհերի շրջանավարտներին իրավունք տվել է ստանալ պետական նմուշի դիպլոմ, մինչեւ 2016-ից 17 ուսումնական տարվա ավարտը, հանձնելով ամփոփիչ ատեստավորման քննություններ։ Բայց եւ այնպես հազարավոր քաղաքացիներ անտեղյակության պատճառով չեն մասնակցել այդ քննությանը, բաց թողել իրենց միակ հնարավորությունը։ Կրթության նախարարության Պաշտոնյան մեր հեռավարձակալությունում ինձ վստահեցրեց, որ այդպիսի գործընթաց չի նախատեսվում, չի էլ քննարկվում, եւ այն մարդիկ, ովքեր հույս ունեն, որ պետությունը մեկ անգամ եւս նման քայլի կգնա, թող հույսը չփայփայեն։ Արամ Գրիգորյանի դիտարկմամբ նախարարության կողմից վկայաբերվող այն հիմնավորումը, թե այդ տարիների կրթության չափանիշները չեն համապատասխանում ներկայիս կրթության չափանիշներին, ամենևին էլ արդարացված չէ։ Այն ժամանակ բարձրագույն կրթական ծրագրերը, որով կազմակերպել են ոչ պետական բուհերի ուսուցումները, նույնպես հավասարեցված են եղել պետական բուհերի կազմակերպած ուսումնառության պլանը։ Դասախոսական կազմը 80%-ով աշխատել է նաև պետական համակարգում, պետական բուհերում։ Պետական բուհի դասախոսը դաս է տվել նաև մասնավոր բուհում։ Գրիգորյանի տեղեկացմամբ կրթության նախարարությունից իրեն հորդորել են համակարգված ձևով դիմումներ ներկայացնել, որից հետո կառավարությունը գուցե եւս մեկ պատուհան բացի այդ անձանց տալով վերավորակավորման հնարավորություն, պահպանելով աշխատանքը։ Ժամը լրատվականը իրեն դիմաց բազում քաղաքացիների խնդրանքով փորձեց տվյալ մասնագետների աշխատանքի հետագա գործունեությանը վերաբերող մանրամասներ ճշտել։ Մենք գրավոր հարցմամբ դիմեցինք գիտության պետական կոմիտե, սպասվող պատասխանի մասին կտեղեկացնենք լրացուցիչ։ Սվետլանա Ավդիշյան, ժամը լրատվական։